Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Լուրի հերթական թողարկումն է բարձրացել։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խոսնակի ելույթը։ Փակվում է սկսած Արցախի բնակիչ Ռաշիդ Փեքլարյանի դատավարությունը։ Արևելյան Հայաստանը պատրաստ է մեգամսվա ընթացքը ամբողջացնել և ստորագրել խաղաղության համաձայնագիրը։ Արցախյան քորքերի ինքնադիպ հայկական զարդանախշերով ներկայացված են իբրև փակվի պատմական հիշողություն։ Նաթևի վանական համալիրն ու ճապոնովի միջազգային դատամիջոցների ուշադրության կենտրոնին մեջ։ Միջոցառում բանաստեղծ ազգային հասարակական գործիչ Մկրտիչ Սարգսյանին ծննդյան հարյուրամյակի նվիրված։ Արևելյան Հայաստանի 16 դպրոցի մեջ ներդրված է հարեստական բանականություն դասընթացը։ Աջակցին Արևմտյան Հայաստանի հեռուստակայանը։ 08-ից Արևմտյան Հայաստանի ազգային հեռուստակայանի եթերով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմենի Սահակյան, ներկայացնելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության շրջանակները շաբաթվա անցած կառավարագույնի ադարձությունները։ Խոսնակի ելույթի մեջ անդրադարձավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանի կողմեն կատարած խորհրդարանական միջամտության մասին ելույթին, առաջին հանրապետության օրը նշելու անհրաժեշտության հետ կապված մեջբերելով Տիկին նախագահի խոսքին անոր մասին, որ հայկական առաջին պետության օրը 2018-ի 28 մայիսը ընդունված հռչակագրով հայտարարված օրը չէ։ Խոսնակի ելույթը անդրադարձավ Մագին մեջ կինետիկ ռեսուրսներու պահպանության և Արցախյան տեղահանվածների իրավունքներու հիմնահարցերով զբաղվող Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանի աշխատանքներուն, մասնավորապես ասելով Արմենակ Աբրահամյանը կշարունակի պայքարել հանուն արդարության նշանակալի քայլեր կատարելով և շուրջի ընդեղահանված բնակիչների անվանեն թիմելով մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Հոդվածի շարունակությունը կնկատարվես ամենատիվին լայքը։ Փակվի մեջ սկսած է Արցախին բնակիչ Ռաշիդ Փեքլարյանի դատավարությունն անոր մեղադրանքի առաջադրված սահման աբորենի հատելու, ինչպես նաև Խոջալիի ցեղասպանության գործին շրջանակները։ Հիշեցնենք, նախորդ տարի 01 օգոստոս հայտնի դարձավ, որ փակվի սահմանաբահները ձերբակալած են Արցախի Հանրապետության քաղաքացի 61-ամյա Ռաշիդ Փեքլարյանին։ Անդուրս է եկած գյուղը մոլորված հայտնված էր փակվի վերահսկողության տակ գտնվող տարածքը։ Շնամին Արցախցուն կալանավորից 2023 թվական նոյեմբերին։ Արևելյան Հայաստանը պատրաստ է միասվա ընթացքը փակվի հետ ամբողջացնելու ստորագրել խաղաղության համաձայնագիրը, ասոր մասին գայտնի Արևելյան Հայաստանի արտաքին գործերի նախարար Մամուլին ծառայությունը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագիրը բավականաչափ հասունացել ստորագրման համարսած է հաղորդակցության մեջ։ Հիշեցնենք, մեր երկիրը խաղաղության պայմանագրին վերապեդյալ փակվի վերջին առաջարկներին պատասխանած է 04 հունիս։ Վերջին շրջանը փակվի կողմեն հայկական ժառանգության յուրացման քաղաքականության ակտիվացած է միջազգային տարբեր հարթակներ ցուցահանդեսներով, դասախոսություններով, գիտական լուսումներով դեսքով։ Այս անգամ խոսքը լատվում է քաղաքական մեջ բացված ադրբեջանական քորքերի շողության գենետիկական կոդ խորակիրը ցուցահանդեսին մասին է։ Հասոր մասին կազանգեմ մոնումենտ վաճ հարթակ Արցախյան քորքերի ինքնադիպ հայկական զարդանախշերով ու խորհրդաբանությամբ գներգացվելու իբրև փակվի ավանդական կոկակորցության մշակույթ։ Քորքերի վրա արգանշանները գենթանի երթուչներ ու պատգեն նախշերը և ատոն շուրջ հավատալիքները կիրառված են հայկական քրոկակործության մշակույթին մեջ և ունին թարավոր պատմություն։ Ցուցահանդեսը նախաձեռնված է լիատվո մեջ փակվի դեսպանատանը։ Հանրևած է փակվի լիատվո միջհետևանագիտական հարաբերություններու հաստատման 30-ամյակին, որն ավելի կընդգծե միջոցառման պետական ուղղորդվածությունը։ Նմուշները կգտնեն Արցախի Չրափերթի հայկական ֆեոդալական իշխանության քրոկակործական կենտրոնը ծերված Արցվակորգերը, Սյունիք և Նախիջևանի Քողթանքավարի որոտանդիպի կորքը, ինչպես նաև Շիրվանի քորքերը։ Հոդված նշանակությունը կրնակատարվես միաթիվին գայքը։ Աշխարհին ամենաերկար ճոպանուղին Դաթևերը մշակութային լուսավորչական կարևոր կենտրոնն են մեկը համարվող Դաթևի վանական համալիրն այս շաբաթվա հայտնված է միջազգային լրատվամիջոցների ուշադրության կենտրոնը։ Միջազգային լրագրողական խումբը ճոպանուղին օգտվել է հնարավորություն ունեցած վայելելու Որոդանի կիրճին, Դեսարան, Նստադանի կամուրջի և Դաթևի մեծ անապատին վրա և անցնող տպավորիչ թռիչքը, որը վերջին հանգրվանը 9-րդ տարի կառուցված Դաթևի վանական համալիրն է։ Թրիչքը հետ գրագողական խումբը շրջացիա կատարած Դաթևի վանական համալիրը ծանոթացած պատմության Սյունիքի զարգացման գործի մեջ ունեցած թերին տարածաշրջանի հետաքրքիր փաստերուն, թվերուն ու իրադարձություններուն։ Իսկ թրիչքեն հետ գրերը բացահայտած է նաև հայկական խոհանոցի գաղտնիքները, ավանդական ուտեսները ու համն ու հոտը։ Դաթևերը լալով աշխարհամնային երկար հետադարձել է ճոպանուղին, երկու անգամ ճանաչված է աշխարհի մեջ լավագույն ըստ Travel Awards միջազգային հեղինակավոր մրցանակաբաշխությանը։
Հայաստանի գրողների միության դահլիճի մեջ տեղի ունեցած արձակագիր բանաստեղծ ազգային հասարակական քորտիչ Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության և ԼՂ պետական մրցանակի և թափնեկիր Մկրտիչ Սարգսյանի ծննդյան 100-ամյակի նվիրված հանդիսավոր միջոցառում է։ Ցուցադրված անոր մասին պատմող տեսաֆիլմ գեղեցիկ կատարումներով հանդես են եկած երկիչ մասից Մունանյան, Ասմուկ Խոխկյանը, Սամվելյան, Սունդրիկյանի պետավան, պետական ակադեմիական թատրոնի դերասանուհի Ռուսզանա Հախնազարյան, Սայատնով աշխուհագային երգի անսամբլի սաները։ Հիշեցնենք, բանաստեղծը ծննդյան 100-ամյակի նարթով միջոցառումներ են կայացած Երևանի պետական համալսարանի, Վանաձորի, Հրազդանի և այլ քաղաքներում։ Այս տարի հրապարակված է նաև գրողի 100 բանաստեղծությունների ընտրանին, իսկ Երևանի ավականու 14 մայիս որոշմամբ քանակեր զեթում վարչական շրջանի քանակեր 14-րդ փողոց անվանակոչված է Մկրտիչ Սարգսյանին անունով։ Արևելյան Հայաստանի 16 դպրոցի մեջ ներդրված է արհեստական բանականություն, դասընթաց այսօր մասին կհայտնեն կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար ԹՆ-ի ազգային ժողովի մշտական հանձնաժողովներու համատեխնիստ բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվության քննարկմանը։ Ըստ նախարարի այս իմաստով երկրին աշխարհի մեջ առաջին երկրները մեկն է, որ արդեն դպրոցական մակարդակը նման ծրագիր ունի։ Արևմտյան Հայաստանի հեռուստականը հավատարիմնալով իր սկզբունքներուն և հրաշալի կշարունակեր անխափան աշխատանքներով մոտեցումներով, ինչպես կարթեն գիտեք, մեր հեռուստականի քննակովածով չի զբաղվել։ Անոր միջոցով գերարցակուն խավարպես Արևմտյան Հայաստանի պատմության ներկնավապական վերաբերող քաղաքական իվենթի տեքստերով լուրեր, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մեկ թափանցիկ և հասանելի գեպող ներգրավեցնենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին կառավարության ազգային ժողովի և մյուս կառույցներու քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձերածակությունը մի հեռուստականի հարաբերության լավելի կնդավին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։